ուզում եմ ուղղել քաղաքական գործերով ներգրավված դատախազներին, քննիչներին եւ դատավորներին, որոնք աշխատել են ի օգուտ թուրքին ծառայող Նիկոլ Փաշինյանի։ Երբ որ դուք ստացել եք իրավաբանական կրթություն, դրա նպատակը այն է եղել, որ դուք ծառայեք օրենքին, որ մենք բոլորս ապրենք օրինական երկրում եւ որ մեր բոլորի երեխաները իմանան, որ օրենքը բոլորի համար է եւ ամենից վեր է։ Հարգելի եւ ոչ այդքան հարգելի դատախազներ, երբ որ դուք թուրքին ծառայող Նիկոլի հրամանով ձերբակալում եք եւ տանում եք բանտ արդար, արդարամիտ եւ օրինապաշտ Հայաստանի քաղաքացիների, դրանից հետո դուք ձեզ չհամոզեք, որ դուք տուն եք պահում, դուք տներ եք քանդում, թուրքական կեղտոտ ձեռքերով մտնում եք հայկական օջախներ, երեխաներին թողում եք առանց իրանց ծնողների։ Պղծությունը այնքան է սահմանը կորցրել, որ կանանց եք նաև կալանավորում, առանց որևէ իրական իրավական պատճառի։ Սա ձեզ որևէ կերպ երբևիցե ոչ ոք չի կարողանալու արդարացնել։ Դուք հանցագործներ եք եւ դուք չեք ծառայում Հայաստանի Հանրապետությանը եւ չեք ծառայում Հայաստանի Հանրապետության օրենքին։ Դուք թուրքի կամակատարի կամակատար եք։ Ձեզանից ավելի ներքև ես չեմ պատկերացնում իրավական համակարգը Հայաստանի Հանրապետության ոնց կարող է գնալ։ Ես իմ օրինակով եմ ասում, ձեր կեղտոտ ձեռքերը մտել են իմ տուն, մտել են բազում հայկական ընտանիքներ եւ իմացեք, ձեր երեխաները ձեր պես չեն լինելու։ Իրանք մեծանալու են արդար Հայաստանում, բայց իրենք ցավոք սրտի իմանալու են, որ իրենց ծնողները ծառայել են թուրքերին։ Աշխատավարձի, կաշկանդվածության եւ այլ եւ այլ պատճառների պատճառով դուք այսօր դարձել եք հանցագործներ եւ այդ ամոթի պիտակը երբևիցե այդ դաջվածքը չի անցնելու ձեր ճակատներից։ Շնորհակալություն։